հարգել գործընկերներ, արդեն երկրորդ կամ երրորդ նիստն է, որ մենք վերջին երկու տարվա ընթացքում կառավարության նիստ ենք անում, հիմնականում առանց դիմակների, եւ դա կախված է նրա հետ, որ բարեբախտաբար կորոնավիրուսային հիվանդության վիճակը այսօր Հայաստանի Հանրապետությունում բավականին բարվոք է, մենք դեռ 3 շաբաթ առաջ նկատել էինք անկման միտումը նոր դեպքերի եւ վերլուծուզ կանխատեսել էինք, որ մենք նվազող թվեր ենք ունենալու, բայց ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա. Եթե մենք պատվաստման գործընթացը պատշաճ ձևով չկազմակերպենք, X պահի ստիպված ենք լինելու վերադառնալ դիմակային, եւ եթե Աստված մի արասցե, ավելի վատ ընթացք ունենա, ավելի խիստ ռեժիմների. Այնպես որ իմ կոչը խնդրանքն է, և մեզ բոլորիս և հանրությանը, որպեսզի պատվաստումները պատշաճ ձևով շարունակվեն, և այն մակարդակը պատվաստումների, որ մենք այսօր ունենք, գոհացուցի չէ, պետք է հստակ արձանագրել, և պետք է մենք ունենանք լիարժեք պատվաստում հանուն մեր հանրային առողջապահության, հանուն տնտեսության և վերջո դա անվտանգության հարց է։ Մենք կորոնավիրուսից մոտ 9000 զոհ ենք ունեցել, այսինքն շուրջ 9000, չի հասել թիվը Փառք Աստծո 9000-ի, բայց ամենօրյա մահվան դեպքերը դեռ մեր մոտ շարունակվում են, և ես ցանկացա պարզապես մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այս խնդրի վրա։